Վարդանանց նորարարական բժշկության կենտրոնը Կոնվերս բանկի աջակցությամբ այսօր պատմական քայլ կատարեց, դառնալով Հայաստանի առողջապահական ոլորտի առաջին ընկերությունը, որի պարտատոմսերը ցուցարկվել են Հայաստանի ֆոնդային բորսայում։ Ըստ էության առողջապահության ոլորտի մուտքն է կապիտալի շուկաներ, որովհետև առաջին ընկերությունն է, ով պարտատոմսեր է թողարկում եւ ցուցարկում կապիտալի շուկաներում։ Վարդանանցի ընդհանուր 1 միլիարդ ՀՀ դրամ ծավալով պարտատոմսերը ցուցարկվելու են բորսայի պարտատոմսերի հիմնական ըբոն ցուցակում։ Վերոնշյալ արժեթղթերով թույլատրվելու է հասցեական առևտուրը եւ ռեպո գործարքների կնքումը մայիսի 23-ից, իսկ Վարդանանցը օգտվելու է պետական աջակցությունից։ Ինքը ազդակ է մեր երկրում գործող այլ տնտեսվարողների համար, բիզնեսների համար, որ կա հնարավորություն առանց գրավի վարկ ներգրավել պարտատոմսերի թողարկման միջոցով։ Բանկը բավարար փորձառություն ունի եւ արդեն մի քանի հաջողված թողարկումներ ու տեղաբաշխումներ են իրականացվել մեր կողմից, ընդ որում հասնելով ցուցակման, երկրորդային շուկայում շրջանառության, եւ Վարդանանցը ձեզ շատ լավ օրինակ։ Ասեմ, որ այս օրինակը նաեւ այնքանով է հաջող, որ կառավարության կողմից սուբսիդավորման ծրագրի ներքո թողարկողը հնարավորություն ունի օգտվել այդ արտոնություններից։ Սա շատ կարեւոր է։ Վարդանանց նորարարական բժշկական կենտրոնի պարտատոմսերի թողարկման եւ բորսայում ցուցարկման նպատակն է ներգրավել ֆինանսական միջոցներ նոր բժշկական ծառայությունների ներդրման, թվային տեխնոլոգիաների, մարդկային ռեսուրսների զարգացման եւ տարածաշրջանային մասնաճյուղերի ընդլայնման համար, շարունակելով ընկերության ռազմավարական զարգացման ճանապարհը։ Վարդանանցի թիմը այսօրվան եկել է 22 տարի։ Պարտատոմսեր բաց թողելու համար պետք է երկարատև պատմություն ֆինանսական թափանցիկության եւ ֆիսկալ կարգապահության, ինչը Վարդանանցում առկա է արդեն 22 տարի։ Այս ամենը անհնար կլիներ առանց Կոնվերս բանկի։ Բանկի գլխավոր գործադիր տնօրեն Անդրանիկ Գրիգորյանը նշում է, ֆինանսական այդ կառույցը բիզնեսի տարբեր ոլորտների ընկերություններին A to Z ձևաչափով աջակցություն է ցուցաբերում պարտատոմսերի թողարկման ու տեղաբաշխման հարցում, սկսած բիզնես ընթացակարգերի համապատասխանեցումից մինչև տեղաբաշխում, շուկայի ստեղծում։ Մենք մեզ համարում ենք երևի թե կապիտալի շուկայի ձևավորման նպաստող ամենակարևոր կառույցներից մեկը Հայաստանում։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի օգնենք իրական հատվածի կազմակերպություններին, մեր գործընկերներին ձևավորել շուկա մուտք գործելու, կապիտալի շուկա մուտք գործելու համար անհրաժեշտ բոլոր նախապայմանները։ Այս ոլորտում բանկը արդեն բավականին հարուստ փորձառություն ունի։ Բոլոր գործընկերների պարտատոմսերը տեղաբաշխվել են նախատեսվածից սեղմ ժամկետում, այդ թվում ինստիտուցիոնալ ներդրողների համար։ Նման աջակցություն բանկը պատրաստակամ է տրամադրել բոլոր ցանկացողներին, ինչու նրանք պիտի ընտրեն Կոնվերսը։ Բանկի ներդրումային դեպարտամենտի տնօրենը մի քանի գործոն է առանձնացնում։ Դե շատ պարզ է ամեն ինչ, մենք այդ ամեն ինչը կազմակերպում ենք էֆեկտիվ, արագ եւ շատ կարճ ժամանակահատվածում, ու այս փորձը ցույց տվեց, որ 7 օրում տեղաբաշխումն ամբողջությամբ ավարտվեց, եւ այդ իմաստով մենք ուղղակի շատ ճկուն ենք ու արագ։ Բանկում նշել են նաև, որ այս գործընթացը հստակ ուղերձ է ոլորտի ընկերություններին այն մասին, որ կապիտալի շուկան ֆինանսական միջոցներ ներգրավելու եւ երկարաժամկետ զարգացման ռազմավարությունը կյանքի կոչելու համար իրական հնարավորություն է եւ ճանապարհ, որը բանկը պատրաստակամ է անցնել յուրաքանչյուր թողարկողի հետ։